Սիրելի տուրիստ ու հեռուստադիտող, եթե մտածում եք, որ ամբողջապես Տավուշ աշխարհը ուսումնասիրել եք անմնացորդ, то դուք չարաչար սխալվում եք եւ ժամանակն է եկել փոխեք ձեր կարծիքը Տավուշ աշխարհի մասին։ Այստեղ արշավները նոր իմաստ են ստացել։ Անտառային եւ լեռնային տեսարաններ, բանուկ արահետներ, տեսարժան վայրեր ու բագիներով էքստրեմալ արշավներ, adventures, ծանոթացեք, հիացեք ու վայելեք։ Դիլիջանը հիմա ոչ միայն հանգստի, այլ նաև արկածների նոր հասցե է։ Ժամանակն է եկել, որպեսզի միասին բացահայտենք այդ հասցեն։ Հովեր բուցիկ դիմավորի, առաջարկում եմ check-in լինել, վերցնել հարմար տուր, հետո երեկոյան կգանք կտեղավորվենք համար։ Հյուրեր ունենք, գնանք դիմավորենք, հա? Հա? Գնացինք։ Ռուսը կասեր сколько лет, сколько зим։ Լա։ Իսկ ինձ սիրուն ջագուկա։ Վարուշ, բա ոնց միտք հղացա։ Տիկ ջան, բանա, ինքը քանի որ Դիլիջանում շատ զբաղմունք չկար, ու հիմնական հյուրանոցային ու ռեստորանային ֆորմատ աշխատում Դիլիջանում, այդ եկեղեցիները մարդիկ արդեն շատ եղել են, որոշեցինք ավել ծառայություն, փորձառություն, այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք, մտնենք այդ տեսարանի մեջ, այսինքն ժամերից սկսած մինչև կարատևի օրեր, տուրերը, այդպես փորձառություն, որով որ հյուրը Դիլիջանում շատ ավելի երկար կմնա ու Դիլիջանը կկարողանանք ներկայացնել լրիվ այլ անկյունից նաև, էլի։ Մինչ կքննարկենք բուկլետը, ուզում եմ հասկանամ առաջին նախադասությունը որն է, երբ որ բրցնում են տուրերը ու քո այցելուները կամ տուրիստները ասում են, ինչ են ասում, այդ ինչ նախադասություն են ասում։ Իրականում մարդիկ հուզվում են դաժե տուրի նաև տուրի ընթացքում հիմնականում պարտադիր ասում են որ էլի կվերադառնան ու վերադառնում են ու չեն պատկերացնում որ մեր հայրենիքը իրոք այսքան գեղեցիկ է շատերը համեմատում են տուրիստները համեմատում են Շվեյցարիայի հետ ասում են որ ավելի գեղեցիկ է քան շվեյցարիան գույների առումով բայց ամեն եղանակ իր հետաքրքրություն ունի ծր տարբեր է շատ էլի կարծիքները։ Պարզը։ Այս մեր բուկլետներն են։ Սկզբում ունենք տուրերը ըստ բարձրության եւ ժամանակի, այդտեղ գրած է անձանց քանակով։ Անձանց քանակ, տևողություն, բարդություն, երթուղի անվանումը, կանգառների քանակ։ Ոնց ես գնահատել։ Բարդությունները աստղերով է, 1-ից 5 աստղ է, սա մի աստղա տուրերն են, մոտ 15 տուր ունենք։ Հիմա մենք այսօր մի քանի տուր ենք գնալու։ Առաջին մեր տուրը լինելու է 2 բարդության եւ վերջնական մեր նպատակը հաղարծինը եւ ջրվեժը լինելու ամենաբարդ տուրը 5 աստղի ամենաբարդ տուրը ու մեզ լուրջ փորձություններ է սպասվում։ Սա մեր բագիներն են, որոնք նոր են լրիվ, նոր ենք բերել։ Սա կալյան, նայեք, նարգիլ ենք սարում տալիս։ Ու պիկնիկներն են գալիս, տարբեր պիկնիկներ։ Ունենք նաև հետաքրքիր փաթեթներ, գիշերային աստրոտուր ունենք, գիշերը գնում ենք աստղերին ենք նայում։ Սա թիմ բիլդինգային թեմա է, կազմակերպությունները գալիս են, բաժանվում են թմերի, մոտավորապես 2 ժամ է տևում այս ծառայությունը ու շատ հետաքրքիր է, էլի։ Ուսենք 30 հոգանոց խմբեր խաղում են, էլի։ Արի ես այս մեկը վերցնեմ ինձ հետ, ավելի լավ ցուցադրենք, քան երկար բարակ խոսենք։ Գնացինք։ Պարկ է ստեղծել, հա, մի ամբողջական նոր բակիներից։ Այո, ունենք 7 մեքենա, ամբողջովին նոր են։ Ինչ է անում տուրիստը սկզբնական հատվածում, երբ որ գալիս է արդեն բակիների մոտ։ Մենք ներկայացնում ենք անվտանգության կանոնները, պարտադիր պայմաններ ունենք։ Ու շարժում դեպի տուր։ Սիրելի հեռուստադիտող, այս վարքյանից սկսած ինձ թվում է ամենահետաքրքիր ու հիշվող ճանապարհորդությունը։ Մի հատ բան ունես, կարաս տենց անես, որ արև աշկերից չընկնի, եթե օդը չես ուզում, ու փոշին ենք մաքրում։ Ցեխն ու փոշին նորմալ է այս գործում։ Ինչ է ուզում ասել։ Այս վարքյանից սկսած ամենահետաքրքիր ու հիշվող ճանապարհորդական երթուղին ներկայացնում ենք ձեր ուշադրությանը Face Control-ի շրջանակներում։ Գնացինք։ Ապա։ Հիմա որ բարեկները կանգնացնում են։ Ոնց հանդունված Տավուշ աշխարհում ասել մեզ բարի ճանապարհ։ Ոնց ասում են Տավուշեցիք։ Քյացի։
սիրունա շքեղա։ Ասում էի, Կներեք իհարկե ոչ եթերային արտահայտության համար կայֆ էր։ հա, բայց Թեթևեր, ժամանցային էր, գեղարվեստական էր, սենց ասեմ։ Ինչ դուր եկավ սա օրինակ։ սկիզբն է։ Սրանից հետո թեթև չի լինելու։ Ծաղկեփունջը արժևում է, չէ։ Ցեխեր, ծարեր, Ինչ վերաբերում է ցեխերին ու փոշուն, ես քեզ ունեմ անակնկալ մեր հաղորդման գործընկեր Պապիրուս ընկերության կողմից։ Ծանոթ ես հուսով եմ։ այո, իհարկե։ Այս գեղեցիկ սեթը ուզում եմ նվիրեմ քեզ, անպայման համոզված եմ, որ Մեզ շատ պետք է գալու, հա, խոնավ անձեռոցիկների Այս մի շատ- ամբողջ տրցակ, մեքենայի համար նախատեսված, կոշիկների համար նախատեսված եւ կահույքի համար նախատեսված, հա։ Մերսի շատ շնորհակալ եմ։ Այս ֆիլմը պահեմ ստեղ։ Հա։ Եվ այսպես սիրելի տուրիստներ, սիրելի հեռուստադիտող, մեր առաջին կանգառը Դիլիջան ազգային պարկի կանաչներում Սուրբ Հովանես Մատուռ։ Համոզված եմ, որ առաջին անգամ է լինելու ձեր հանդիպումը այս սրբավայրի հետ, որովհետև իմն էլ է առաջին անգամ։ Քարերին երբ ուշադրություն դարձնեք, կհասկանաք, որ եւ շաղախը, եւ տձև քարերը մեծ, փոքր, տեսեք, ստեղծում են անհավատալի սիմետրիա ու այդ սիմետրիան ձեր եւ մեր աչքի առաջ այստեղ հնչած ցանկացած երկխոսություն երկնային կամ աղոթք դառնալու է ձեր ամենաանկեղծ լեզուն շփման համար այս մեր մուտքն է գեղարվեստական է լսեք այս կանաչը լույսի ձգտող այս մամուռը առանձնակի շքեղություն են տալիս այս սրբավայրի։ Մտնենք։ Ասում ես էլի, հայի հոգևոր ճանապարհը միշտ անցել է քրիստոնեության հավատի միջոցով։ Նայում ես այս ֆանտաստիկային, ուրիշ բառ չեմ կարող օգտագործել ու զարմանում ես։ Գիտես ինչի համար է զարմանում։ Զարմանում ես, որ հնարավորություն են ունեցել մարդիկ ստեղծեն այս ամենը։ 21-րդ դարում մի փոքր կասկածում եմ։ Գիտեք ինչու։ Որովհետև այնքան ենք հեռացել հավատից, այնքան ենք հեռացել Աստծուց, որ չգիտեմ, կլինեն այդպիսի մարդիկ, ովքեր անտառի ծմակում կկառուցեն նման սրբավայր։ Սուրբ Հովանեսը հույսի, ներողամտության ու ներքին խաղաղության խորհրդանիշը տեղանքնել տրամադրում է։ Դու ես քո հավատը ու բնությունը մեկուսանալու ու մտորելու հիանալի տարբերակ։ Ինչ վերաբերում է ճարտարապետական լուծումներին, այնքան փոքր է, բայց այս մի քանի քառակուսի մեջ ունենք մուտք, ունենք լույսի աղբյուր, ունենք փոքրիկ խորան, երբ տենց ուշադրությամբ հետևում ես ամրաշինարարական աշխատանքներին, հետևություն ես անում, որ օգնել են, որպեսզի երկարի Սուրբ Հովանեսի կյանքը։ Տեսեք խորանը սվաղով է պատված։ Սրբավայրը թվագրվում է 8-րդ դար։ Տեսեք սրբապատկերներ կան, ինչ որ շորի կտորներ, ինչ որ լաթի կտորներ, բայց իսեր Աստծո մի արեք նման բաներ, այս իմ խնդրանքն է ձեզ, որովհետև այս ձև ու այս կերպ նմանեցնում ենք սրբավայրը շուկայի, իսկ դա հաստատ վերևներում դուր չի գա։ Ու ինչ վերաբերում է իմ հետ տպավորություններին, Սուրբ Հովանեսը մի տաքուկ անկյուն է, որտեղ յուրաքանչյուր հայ քրիստոնյա ուժով վերալիցքավորվում է ու շարունակում է իր ճանապարհը։ Գնացինք։
ու մենք մոտավորապես 2080 մետր բարձրության վրա ենք գտնվում։ Մեջը չեմ պահելու, պիտի ասեմ, հալալա Dilijan Adventures-ին, որովհետև այս տեսակ տավուշ, այս բարձրությունից ու այս խորությամբ չի տեսել։ Բնության ամեն մի մասնիկ, ծաղիկ, ուրց, ժայռ հիշեցնում է քեզ, թե որքան գեղեցիկ է մեր Հայաստանը, երբ այդ նույն Հայաստանին լսում ես, ուղղակի լսում ես, այս ինտերշում չի, այս մեր հայրենիքի ձայնն է, այս մեր հայրենիքի հովն է, այս մեր հայրենիքի հոտն է, առաջարկում եմ այստեղ փռվել, լոշվել ու վայելել այդ հոտը, պարկեմ, փափուկա, վայելեք այս պահը ու այս պահի ազատությունը, ախ, դրեց։ Որոշ գեղեցկություններին հասնելու համար անհրաժեշտ են զոհողություններ։ Լսի, ճանապարհը չգիտեմ ոնց ներկայացնեմ, էմոցիոնալ էր, մասամբ վախենալու, որովհետև եթե ինքներդ որոշեք այստեղ գալ, ջիպինգ կամ չգիտեմ այլ մեքենայով, հաստատ ճանապարհի կեսին կմնաք։ Բայց եթե գիտակ մարդկանց հետ է գալիս, ովքեր այս ճանապարհները գիտեն իրենց 5 մատի պես, ուրեմն դուք փրկված եք։ Ավելին, ձեզ ոչ մի Google Map, եթե մենակ եք գալիս, եւ ոչ մի Yandex չի օգնի այս պարագայում։ Մենք գնում ենք նոր զգացողություններ ձեզ ներկայացնելու ու նոր փորձառություն ձեզ ներկայացնելու։ Գնացինք։ Բագիները թողնում ենք, ինչպես տեսնում եք, արդեն ոտքի ճանապարհ է, վայելքների ճանապարհ է ու դրախտ է, կուսական։ Բա գիտեք ինչ, գիտեք հեշտ է, դժվար է, բայց ոնց որ հասան։ Հա, տեսնում եմ։ Դե ամեն ինչ պետք է անենք, որպեսզի եթերային տեսքը մնա նույնը, այս դեռ առաջին ճամփորդական օրն է։ Թայլանդը, Բալին հանգստանում են։ Հələ այս կասկադը տեսեք ջրվեժների։ Փոքր, մեծ, միջին։ Տեսե անմարդկային գեղեցիկ է։ Անմարդկային։ Դեզես։ Դες արհեստավարժ եմ դառը։ Այո։ Ես դա արեցի։ Մնացիր դու։ Դիսնեյի մուլտեր են լինում։ Այնքան գույներով հագեցած։ Հիմա ես այդ մուլտերի մեջ եմ։ Ու այդ մուլտերի հերոսն եմ։ Սենց, հա, երևի սենց։ Օպա։ Զգուշ։ Գրան զգուշ։ Ահա։
Մեկ-մեկ լինում է, չէ, ձեր մոտ էլ երբ խոնավությունից մաշկը դառնում է շիրոտ, ես կպնում է, բայց այս տարբերակը չի, որովհետև սառնություն էլ կա այդ խոնավության հետ ու տենց հաճելի է շատ։ Հիմա նրա մասին, թե ինչու է այս ջրվեժը կոչվում թաքնված, որովհետև ջրվեժի հետ պետք է պահմտոցի խաղաս։ Մենք պահմտենք, պետք է գտնենք, կարող է ինչ-որ տեղից հանկարծակի հայտնվի։ Իսկ այդ զգացողություններ են, զգացողություններ ամբողջ կյանքի համար։ Մերսի։ Եկել հասել ենք, պետք է անպայման տեսնենք։ Ձև չկա, շաշ չկա։ Օբա։ Արա դե հայտնվի էլի։ Այս վերջին խաչմերուկը թող լինի։ Այս էլ ձեր թաքնված հրաշքը։ Բայց ես ձեզ ասեմ բավականին ջղային ասեմ, տղամարդկային բնավորության գիծ ունի։ Թրև ատամ, աչուծա, բայց ես ձեզ ասեմ շքեղա։ Թե իրա գահավիժելը, թե այս փոքրիկ ավազանը ու թե զոնտերը։ Ֆոնտաստիկա։ Ինքներդ գիտեք, որ մեկ-մեկ այդ հետո բառը շատ է խանգարում ձեզ լիարժեք դարձնելու ձեր կյանքը։ Այդ հետո բառը մենք ենք հորինել։ Հորինել ենք իբրև սուտ մեզ ինչ-որ բանից զրկելու համար կամ ավարկոտության պատճառով։ Հետոյի վրա մի թողեք Հայաստանը սիրելը, Հայաստանը բացահայտելը, Հայաստանով հպարտանալը, որովհետև մեր հայրենիքը տալիս է այդ բոլոր զգացողությունները։ Ես եմ որ գոհ եմ, ես եմ որ կշտացած եմ, թե այսօրվա թրիպից և թե իմ տեսածից, որովհետև հանգստացել է ոչ միայն հոգիս, այլ նաև աչքերս։ Գոհ եմ։ Սիրելի հեռուստադիտող ու տուրիստ, մենք այսօր ունենք նաև պիկնիկ սարերում, այս պարագայում անտառներում թաքնված Դիլիջան Adventures-ի հետ, թող մեր բագիները հանգստանան, իսկ մեր ստամոքսը զարմանա։ Օպ, cook yourself, լսել եք նման արտահայտություն, այսինքն պատրաստի ինքդ։ Վախարա, ջան եմ ասել, ջան, բնության գրկում, ընկերներիդ հետ, սրանից լավ բան մեկ էլ է սա։ Բայց ուշադիր պետք է լինենք, չվառենք։ Օֆ։ Շնորհակալ եմ։ Այս նրբերշիկները պատրաստվում են հովերբուծիկում, բնական, անարատ, առանց որևէ կոնսերվանտների, էկոպրոդուկտ, էկոմիջավայրում։ Is everybody ready? Ու մենք արդեն հասանք հյուրանոց,
Հովերում հով է, զով է, ապա հով է։ Թագոհի ջան, կրկին նորից բարի ողջույն։ Բարև ձեզ, ոնց անցավ ձեր տուրը։ Ոյ, որ տպավորությունները առատ են, լիքն են, բայց դրա մասին հիմա չխոսեմ, որովհետև հոգնած են, կարողացա կպատմեմ, դա։ Շատ լավ։ Ձեզ համար մենք առանձնացրել ենք մեր առաջին համարը, երկհարկանի համար է։ Վերևի հարկում նջասենյակներն են, ներքևի հարկում հյուրասենյակը եւ բաց պատշգամբ։ Մերսի շատ։ Ձեզ էլ մերսի, ձեզ հաճելի հանդիպ։ Ահա եւ մեր բազմա սենյակային եւ բազմա հարկային սենյակը։ Արա վայ, արա վայ։ Ես ինչ սենյակում ես հատկացրել Վարուժը։ Դսեց։ Կներեք, դուք էլ նկատեցիք, այն ինչ ես նկատեցի։ Գունային գամմա, գումարած, լոֆտ, ձեռագիր, զանգակներ, սիրուն զանգակներ, լրագրասեղան, փափուկ կահույք, պլազմա ու անպայման պապիրուս, պատշգամբս մեծ է, հերիք չի, մի հատ էլ ճոճաթոր ու մեծ սեղան, 1, 2, 3, 4, 4 այս կողմից 8, 9, 10 և իհարկե պատշգամբից բացվող սիրուն տեսարան, դեպի այգի, դեպի խարույկը ու դեպի տուրիստները, քաղցած տուրիստները ես կասեի։ Հազար եմ ասել սիրուն չի, թող մարդիկ նորմալ հաց ուտեն։ Վարձանանք երկրորդ հարկ, դանք, քանի որ չեմ ուզում մեր մեջ կռվախնձոր լինի սերկ, արի չինգաչուն գանենք, տեսնենք ես համար ումնա։ Ես համար կոննա։ Ուրեմն, հսկայական մեծ մահճակալ ունես, բարձերի քանակը 3-ն են, սրբիչներ, մարմնի, դեմքի, ունես փափուկ կահույք, կրկին տեսարան դեպի այգի և քաղցած տուրիստները, տումբաներ կան, զգեստապահարան ու մեծ հայլի։ Գոհ ես, գնանք իմ սենյակը։ Այս էլ իմ սենյակը, այս առաստաղնադուրս գալիս, ջահը, տեսեք ինչ գեղեցիկ է, երկու մահճակալ, այստեղ կպցրել են իրար, դարձել է king size։ Տարբերություն չկա։ Նույն ոճի մեջ, նույն ձևավորմամբ։ Ստուգենք սանհանգույցը, փաստորեն սանհանգույց գտնվում է երկրորդ հարկում, առաջին հարկում չունենք։ Մի սանհանգույց։ Так, սանտեխնիկան թարմ է, փայտային եւ կերամիկական լուծումներ, ունենք դարակներ, խնամքի պարագաներ, հայելի, տնքաթաս ու լոգախցիկ։ Կրկին թարմ սանտեխնիկայով։ Կարծես թե ամեն բան պատմեցի ու ասացի։ Հիմա դու գնում ես քո սենյակը, ես գնում եմ իմ սենյակը, իսկ հեռուստադիտողին մաղթում ենք բարի գիշեր ու անուշ երազներ կհանդիպենք վաղ առավոտյան։ Ողջ Սերկ ջան, չգիտեմ դու ոնց, բայց ես արտակարգ քնել եմ, փափուկ էր, հանգիստ էր, մեկ էլ գիշերը մի քիչ անձրև տեղաց, իսկ այդ շշուկների ներքո քնելը այն որ անբացատրելի է։ Այս էլ մեր նախաճաշի սեղանը, ինդիվիդուալ, լիքը տուրիստներից հեռու, տուրերը սկսեցին։ Իսկ մենք սմբենք, հետո նոր։ Так, եկեք այսօրվա առավոտը սկսենք կանաչ լոբիով։ Մատրաշ ու առողջանար։ Եկեք մի անգամից հիշեցնեմ, որ ձեր վճարած սենյակի գումարի մեջ մտնում է նաև նախաճաշ։ Ինձ առանց շաքար։ Կա։ Առաջարկում եմ խմելուց առաջ
մի փոքր թափահարեք ու վայելեք Rio Grande-ն իր ամբողջ համայնքով։ Լավ է, չէ՞։ Ոչ չարչարվում ես, ոչ պատրաստում ես, ոչ սառույց ես լցնում, մի անգամից սառը։ Բարի առավոտ։ Այ ջան։ Սիրելի հեռուստադիտող եւ տուրիստ, լավ նախաճաշից հետո առաջարկում եմ ճոխ ճախրենք Around Տավուշի հետ, Դիլիջանից եկանք Գոշ, այստեղից դեպի Եղնիկասար։ Նոր թարմ ուղղություն է, համոզված եմ, որ ձեզ անպայման դուր կգա, բայց ոչ թե սեդանով, այլ ամենագնացներով, նու նմանատիպ Վիլիսներով, ասել է թե Վիլիսինգ, Քացինգ։ Ու ճանապարհը այլևս հաղթահարված է Around Տավուշի հետ։ Շնորհակալություն տղերքին, այն որ ապահով ճիշտ ժամանակին բերեցին, հասցրեցին։ Ինչ եմ ուզում ասել։ Կոնտրաստը զգացիկ չէ 1800 մետր բարձրության վրա, երբ նախնական խոսքս էր, որ Գոշից շարժվում ենք դեպի Գոշիսար, ու հիմա արդեն 2600 մետր բարձրության վրա պատկերը լրիվ ուրիշ է։ Մենք երկնքում ենք ու մենք ճախրում ենք հայրենի սարերում, բարձունքներում։ Ես դες մի բան ասեմ, այնքան շնորհակալ եմ, որ կյանքը ինձ տվել է այս հնարավորությունը վայելելու այս խորությունը, այս գեղեցկությունը, այս կանաչները ու այս 3D պատկերները։ Այնքան սիրուն է, չեք պատկերացնի։ Ձեզնից յուրաքանչյուրը պետքա լինի իմ տեղում։ Պետքա հաղթահարի այդ ծուլությունը, գա հասնի այստեղ ու տեսնի այս գեղարվեստական ֆիլմը։ Իսկ ես հավատացած եմ, որ Գոշի սարը դառնալու է ֆավորիտ ճանապարհորդական ուղղություն, այլ կերպ ասած Եղնիկասարը, ինչու, որովհետև այստեղ ունենք մի հետաքրքրություն, ինչը շատ տուրիստներ կբերի Տավուշ աշխարհ։ Մշուշը դանդաղ իջել է սարահարթի վրա, ծածկելով հորիզոնը ու անտեսանելի դարձնելով հետ ճանապարհը։ Այս այն գրավչությունն է, ինչի մասին խոսում էի։ Ճոճանակի վրա գրված է սիրտը սարկուզ է։ Oh my god։ Ասացված կա է սարերում, լեռներում կյանք կա։ Հիմա այդ կյանքը առաջարկում եմ վայելել ճոճվելով։ Գիտեք ինչ եմ մտածում։ Մտածում եմ հետևյալի մասին, որ երբեմն ամենազիլ զգացողությունները եւ ազդեցությունները հասանելի են քեզ միայն այս տեսակ բարձունքների վրա։ Մի ճոճը այս բարձունքներից քո կյանքը կարա վերափոխի։ Կյանքի հանդեպ քո ունեցած զգացողությունները կարա փոխի, դառնաս ուրիշ։ Ինչ ասեմ, Գոշեցի ժիրոին շնորհակալություն այս տեսակ հնարավորություն ընձեռելու համար մեզ, ինչպես նաև Հայաստան ժամանած տարբեր երկրներից զբոսաշրջիկներին։ Անվճար է, բայց այստեղ բարձրանալու համար պատրաստ եղեք մի փոքր նեղություն տալ ձեր սպառողական զամբյուղին։ Հայ, ամուրա չէ, կարող եք ամրակապվել ու սկսել ձեր կյանքի ճոճերը։ Այս ճոճանակը կառուցելու համար ծախսվել է մոտավորապես 300,000 դրամ, բայց կարծում եմ գեղեցիկ նախաձեռնություն է։ Так, երբ շուրջ բոլորդ լռություն է ու երկինքը հասանելի, իսկ ձեռքերը տամպերի մեջ, դու արդեն քիչ-քիչ հասկանում ես, թե ինչ են զգում
թրջունները երկնքում ճախրելիս։ Որ ասեմ տենց վախենալու է, սուտ կլնի, բայց վախի գործոն բնականաբար կա, որովհետև ոտքերդ երկնքում են, իսկ այդ ամենաբարձ զգացողություններից մեկն է, բայց շատ սիրուն է։ Իջևանը, Դիլիջանը, Գոշը, Արագածոտնի մարզը, Գեղարքունիքը շրջապատում են քեզ։ Դու այն որ կիզակետում ես։ Հիմա եկեք կիսվեմ ձեզ հետ իմ հետ տպավորություններով, իմ զգացածով։ Կլինեն շատ-շատերը, ովքեր կասեն, հեչ էլ պետք է ժամկես բարձրանալ 2600 մետր բարձրության վրա միջոճանակի համար, չէ ընկեր, պետք է, որովհետև այս պահը ու այս պահի ազդեցությունը քեզ տալիս է ավելին, հասկանում ես, որ երջանկության համար քեզ շատ բան պետք չի, ընդամենը միջոճանակ, անսահման հորիզոն, ամպերի հետ հարևանություն, երկինքն էլ վկա ու տպավորություններ, որոնք քեզ տալիս է տավուշ աշխարհը։ Ես կգայի նորից ու կրկին ու Հայաստան ժամանած իմ հյուրերին կզարմացնեի այս նոր տեղանքով, իսկ այս տեղանքը համոզված եմ, որ իր մասին դեռ խոսեցնել տալու է։ Հիմա առաջարկում եմ իջնել Դիլիջան, որովհետև Հայաստան ժամանած հյուրերին ոչ միայն պետք է զարմացնել այս տեսակ վայրերով, այլ նաև տարածաշրջանի գաստրո համովություններով։ Իսկ ես այսօր խոստանում եմ ձեզ գաստրո ճանապարհորդություն, ու շատ համով, ու տնական, ու գյուղական։ Գնացինք։ Ու մենք հասանք, ու մենք արդեն Դիլիջանում ենք։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի տուրիստ, Դիլիջանը ոչ միայն կանաչ է, ոչ միայն սարեր են, ոչ միայն լեռներ են, այլ նաև բույրեր են, համեր են, առաջարկում եմ համային հրավառության ականատես լինեք։ Մտանք Քարաունջ ռեստորան, որտեղ հայկական խոհանոցի բույրերը միախառնվում են այս զով օդի հետ, ու մեզ դիմավորում է Աննան, Քարաունջ Դիլիջանի մենեջերը։ Բարև Տիգրան ջան, լավ, դուք ինչպես եք։ Ոնց են ասում, տավուշ աշխարհում մի փոքր բեզարած։ Բեզարած։ Աննա ջան, թե ոնց ասում են, բարով տեսանք, ոտքներս խերով լինի։ Մի քիչ ֆորմատային փոփոխություն է, բայց բոլոր դեպքերում հաճելի է։ Ընտրի մի ուտեստ ձեր մենյուում, որը կտա ճիշտ բնորոշում տուրիստին Քարաունջ Դիլիջանի մասին։ Մի ուտեստ։ Դիլիջանի ծառի սունկը, Տիգրան ջան, փորձեք, շատ համեղ է։ Ինքը անտառի հավաքած սունկն է, որը մեր մենյուի ամենապահանջված ուտեստներից մեկն է։ Փաստորեն տավուշ աշխարհի այցեքարտերից մեկն է։ Այո, սունկը։ Ամեն ինչից քիչ-քիչ, որպեսզի ավել քաշ չհավաքենք։ Այսքան։ Ու ինձ։ Սովորաբար հաց օգտագործում են ծառի սունկի հետ։ Այո, Տիգրան ջան, շատ համեղ է ինքը հացով, խնդրեմ։ Մենք իրան եւ բուսակերներին կարող ենք առաջարկել եւ ոչ բուսակերներին, որտեղ ինքը երկու տարբերակով էլ աշխատում է։ Դիլիջանի բնությունը ինչ որ ձև կամ ինչ որ կերպ ազդում է ձեր խոհանոցի վրա։ Կան ուտեստներ, որ
ասենք ուրիշ մարզերում հնարավոր չի պատրաստել, որովհետև չկա այն բնությունը, որը որ ունի տավուշ աշխարհը։ Այո, Տիգրան ջան, Մեդրիջանյան խոզի միսը, տավուշի բնության գրկում աճեցրած խոզի միսը ամենահամովն է Հայաստանում։ Սննդարար։ Այո, սննդարար ու Գյուղական, էկո։ ու առողջ արար էկո, այո։ Շատ Իսկ համեղ։ ինչ միս եք օգտագործել խինկալիի մեջ։ Տավարի միս ենք օգտագործել։ Մենք երբ նկարահանումներ էինք անում Վրաստանում, Այո։ մասնավորապես Աջարիայում, այդ վիրավորանքը հասկանում ես, եթե քո խինկալիից հյութ թափվի ափսեիդ մեջ։ Այսինքն դու այնպես պետք է ուտես, որպեսզի վրացուն չվիրավորես։ Հիմա չգիտեմ ձեր մոտ ոնց է։ Ես փորձեմ առանց հյութը հոսելու, որպեսզի դա լինի կոմպլիմենտ, ոչ թե վիրավորանք։ Շատ լավ, Տիգրան ջան, անուշարեք։ Ինչ որ համային առանձնահատկություն ունի։ Ես չգիտեմ, գուցե ֆարշի մեջ է այդ կանաչեղենի արկայությունը, թե խմորի մեջ։ Մի փոքր քաղցրահամ ունի, սենց հետաքրքիր քաղցրահամ ունի, ինչը յուրահատուկ է դարձնում։ Ուրց երևի կամ նանա։ Ուրցն է, դա մեր շեֆի գաղտնիքն է, որը ոչ մեկի չի ասում։ Բայց ես կռահեցի։ Խնդրեմ մեր մենյուի մյուս պահանջված ուտեստը, որը մի փոքր կծու է։ Ես սիրում եմ կծու։ Ինքը պատրաստված է տորտելա հացիկներով, բեկոնով, թարմ լոլիկով, կանաչիներով, ինքը սենց բազմազան համերով ուտեստ է։ Այսինքն այս չիպսերով պետքա փորձել, Այո, իրանց չիպսերով, չէ, կարակ չափաբաժին վերցնեք, կարակ չիպսերով փորձեք։ Ինքը ավելի շատ իրան առաջարկում են գարեջրի խմիչքի հետ են առաջարկում։ Որպես նախուտեստ։ Որպես նախուտեստ, տաք նախուտեստ է համարվում ու շատ համով է։ Իսկ ինչ կփորձեմ, ուզում եմ մի բան էլ հարցնեմ, այ ինչն է այն գաղտնիքը Քարահունչ Դիլիջանի, որ ստիպում է ձեր հյուրերին նորից վերադառնալ ձեզ մոտ։ Այ ինչը կառանձնացնես։ Առաջին հերթին խոհանոցի համերը, երկրորդը սպասարկումը, ու հետո մեր կառույցի մասին մի երկու բան ասեմ, ինքը 1920 թվականի կառույց է, որը համարվում է պատմամշակութային կառույց։ Արմեն ջան, ջուր տուր էլի մի քիչ։ Աչքերս, հա, Արմեն ջան, արագացրու։ Ջուր։ Չէ, լիմոնադ չջուր։ Ես առավել քան երբևէ համոզված եմ, որ այս բազմազանությունը, այս գույները եւ այս ջերմ վերաբերմունքը կստիպի մարդկանց նորից ու նորից վերադառնալ Քարահունչ։ Շնորհակալ եմ ձեզ։ Մենք ենք շնորհակալ։ Ասում են հյութով չեն շղկացնում ու կենաց չեն ասում, բայց արտասահմանցին կասեր anyway։ Արեցինք հիմա խմենք։ Անուշ։ Լավն է։ Դե ինչ հանային հրաժեշտ տվեցինք, հիմա կդիմավորենք արդեն մեր ստաֆին, որովհետև բոլորն էլ քաղցած են եւ իրավունք ունեն բավարարելու ստամոքսի պահանջները։ Սիրելի հեռուստադիտող, այսօրվա համար այսքանը, ճանապարհորդությունը մեր այլևս պատմություն է։ Մեզ սպասեք ձեր մարզում եւ ուշադիր եղեք լայքելու, սրտկելու, գրկախառնության սմայլիկներ ուղարկելու հարցում ու փիս-փիս բաներ գրելու հետ մեկտեղ լավ բաներ էլ գրեք։ Հաջողություն։